Դե բարի լույս, բարի երեկո, բարի լույսո, առավոտի լույսո, արեգակն է արդար, մարտի 7-ը 2025 թվական, Հայաստանի անդամակցությունը Եվրոպա, եկեղեցին մնում է նույն ցեխի մեջ եւ հերթականությունն եմ ասում, երրորդ կետը՝ նորանոր դեմքեր, որ հայտնվել են Գարեգին Բեի, Բակո Սահակյանի, Ղարաբաղի կլանի մասին ա խոսքը, Գարեգին Բե եւ Դոն Պիպոյական, Wagner Արբատ խաչակիրական Լոս Անջելես եւ Բերբենքում, որոնց մի քանիսը արդեն նորահայտ եւ նորածին, բայց վաղուց մշակված, հենց այդ գիծն են, որ եկեղեցին պահում են ցեխի մեջ, թիմը ներառում է ոչ հայեր, ամերիկացիներ, աշուղ քարոզող պեպենոտ լակոտներ, որ հանդես են գալիս որպես օտարազգ ու ամերիկացի, որ սիրահարված են Կոմիտասի վրա։ Ու մի քանի ապուշներ էլ դնում գովազդում ու ռեկլամ եք անում։ Պոզաբալյանի սպանության նման սպանություններն են ծածկում նրանք։ Ինչ Դոնալդ Թրամփ մեզ մեկուսացման, այսոլացման եւ շրջապատման պատճառ ա եղել, խոսքը վերաբերում է առաջիկա 2 ամսվա մեջ դեռ, ամիս ու կես Ամերիկա Միացյալ Նահանգների։ Ես հայ-ամերիկացի լինելով չէ, որ պարտականություն ունեմ եւ պատասխանատվություն ունեմ, հաշվետվություն ունեմ եւ բարոյական պարտականություն ունեմ ինձ մեծացնող մորն էլ պաշտպանեմ։ Այս կետի վրա ես Ամերիկա Միացյալ Նահանգներին պաշտպանելու հողի վրա չեմ կարողանում գտնեմ, որ կանգնեմ։ Թող նստի տեղը։ Մարդը անում է ինչ որ Կրեմլին կթելադրի։ Աստված օրհնի ազգս, հայոց պետականությունս։ Սիրելի հայրենակից, անդրադարձ պիտի անեմ անպայման։ Լոս Անջելեսի Բեյսնում այն թիմը, որ ասում եմ, որ ամերիկացիներ էլ են, եւ այն թիմը, որ կրկնելու եմ, Բակո Սահակյանագից գալիս են մինչեւ Գարեգին Բե եւ Պարգեւ, սրանք մեր եկեղեցին զավտողների խունդեն ու թիմն են Լոս Անջելեսում, որովհետեւ շատ փող կա, որ լվացվում։ Թանգարաններ, եկեղեցիներ, շինություն եւ այլ եւ այլ։ Դա իրենց թիմն է։ Հայաստանում մի գովազդեք, մի օտար ցեղից եկած մարդ, որ եկել է Հայաստան քեզ Կոմիտաս սովորացնի։ Այդքան անհասկացող չի լինի մարդ։ Չեմ ասում անվտանգության գիծն ու KGB շկոլը ավարտած լինեիր, բայց գոնե այդքան տեսողություն ունեցի, ասելով, որ ով է այս աշուղ լակոտը, որ գա ինձ Կոմիտաս սովորացնի կամ մտնի ես իմ որտեղ ինչեր, էս ինչ թատրոն ա, մի հատ չես հարցնում։ Հենց էդի այդ Ամուլսարը կրծելու համար ա, էդի հենց քո եկեղեցին ինֆիլտրացված պահելու կրիպտոսիոնիստ ու մասոնիկ սատանիստներով Հովնանի դուռը կապած սպանություններ ծածկելու համար։ Պարոն Արամ Սարգսյան, դուք երևի քաջ տեղյակ եք այս բոլորի մասին։ Ափո Ավաջյանը նկարվեց ձեզ հետ, չէ՞, լենջակատը։ Հա, մենք կուրսի ենք ինքը ով ա, դու կուրսի ես, որ մենք կուրսի ենք, որ դու ով ես։ Ճշմարտություն մեր Աստվածն։ Եւ Հայաստանի դարպասները իմ հսկողության տակ չեն խախտվելու։ Չգիտեմ Նիկոլ Փաշինյանդ ինչով ա զբաղվում եւ քո սոցիոլոգները ինչով են զբաղվում, բայց այստեղ մեջբերում պիտի անեմ եւ ներողություն եմ խնդրում, նախապես, նախնապես առաջին հերթին հայցում եմ ձեր ներողությունը, ձեր ներողամտությունը, սիրելի հայրենակիցներ, որտեվ կան հատվածներ պիտի անգլերեն ասեմ իմ լսարանի համար։ Սո համբերատար, արա հայերեն խոսա մի գրի, այդքան ապուշ մի եղի։ Սա բլոգերությունը կապիկություն չի։ Եղավ, սպառնում են Ամերիկայից Հայաստանում էղնող հայրենադարձ հայերի կյանքը, նույն խունդեն։ Եվ հետո տեցի կռուկ կանգնած կանայք չեն անի այդ ցածրությունը, ինչ որ իրանք են անում։ Նրանք արժանապատիվ են համեմատած իրենց։ Եվ ի դեպ մի մեջբերում անեմ, առաջի քրիստոնյա ազգ։ Եթե դու այդ բարոյականն ես, ուրեմն Քրիստոսը քո համար չի եկել։ Քրիստոս Աստված հենց այդ աղջիկների համար է եկել։ Նա չի եկել առողջի համար, եկել է հիվանդի համար։ Դու քո Աստվածն ինչ խարակտեր ունի նրա դեմքը փնտրելու փոխարեն եւ ճանաչելու նրան, այդ շեղված կարգավիճակից պիտի դուրս գաս։ Այ թե որտեղ է բուն աղբյուրը։ Ողորմածիկ Կարեն Դեմերջյանի ասած բարեկիրթ հասարակություն ունենալու։ Քրիստոս Աստված։ Ամեն։ Սիրելի հայրենակից, նորակազմ խումբը ինչ է, եւ ես այստեղ identity եւ ինքնություններ հայտնելու նպատակ չունեմ, որտեւ Ամերիկայի Միացյալ Նահանգների, այո, բայց նույնպես էլ իմ Հայաստանի Հանրապետության պետականությունը պիտի տեղյակ լինի, սահմանները հատողները, դեսպանատանը նկարվողները ով են իրոք։ Armenia First. In this case, ԻՊՀ, IDA in Defense of Armenia, is a non-government organization in Yerevan. So when we present something, it is Armenia First. It is only ethical and founded upon the rules and bylaws and understood and unwritten policies of fiduciary rules and laws. Those of you who know էտիկա, այդպես չի, ուսյալ խավ։ Սիրելի հայրենակից, երրորդ կետը ուսյալ խավ ասի, այդ ապուշների անունը տվի մեր, բոլորին չեմ ասում, մի երկուսին մեջից հանած մնացած սաղդ խիարի ծաղիկ եք, տնական հայրենով եմ ասում, թե ինչքան անասուն են սրանք։ Հանրությունս անկիրթ, տգետ եւ անգրագետ ա մնում։ Սա իրականությունն է։ Մեր ստատիստիկան ցույց ա տալիս եւ այն ինչ որ ցույց ա տալիս, 100-ից 79 եւ 29։ Քեզ կասի այդ ստատիստիկան, թե ինչ անգրագետ կարգավիճակի մեջ է Տիկին Դալակյան, հարգելի Սարգսյան Կարեն, այնտեղ չգիտեմ, լոսում ընկեր մընկերներ ունես։ Հա, Քոչիբուկչյան ընկերը օրինակ, կապվի հետը։ Ես զինվորական գիծն էի ուզում զարգացնեի, ասեի, որ հայկական լեգիոնի կադետային կորպուս ենք անում պատանիների, բայց այդ տանիքի տակ դու կարայիր իրականացնեիր 16 թվերին, 17, 28-30 հազարնոց այն զորքը կամավոր, որ գնաց Ուկրաինա։ Բայց դուք չեք աշխատում այդտեղ, սրանք չեն աշխատում ստեղ։ Հանրությունս էլ սպիտակ ջարդի է ենթարկվում անկաթողիկոս ու անառաջնորդ։ Չկա տենց բան։ ԻՊՀ-ի հսկողության օրերին իմ սահմանը չի հատի ոչ ավտոմատով թուրք, ոչ էլ գալուստիկով պեպենոտ ամերիկացու դեմքով կամ գերմանացու կամ ճապոնացու, ով ուզում ա լինի, թուրք։ Նորանոր կուսակցություններ, պարոն Փաշինյան, պիտի խնդրեմ, այլևս մեզ կապիկի տեղ չդնեք։ Նորանոր կուսակցությունները եւ քո արտ քաղաքական ուժերը այստեղ հրավերք են ստանալու։ Public debate, civil dialogue, պիտի ներկայանաք, պարոնայք, դուք Եվրոպայից եք հանդես գալիս, որ Հայաստանն եք ուղղում դեպի Եվրոպա։ Պարզելիք կետեր կան հանրային ազգի առջև։ Եվ կբերեք ձեզ հետ այն խնդիրները, որ ունեք ԻՊՀ-ի հետ, որ մի հատ բարի ես եկել հայրենիք, Անդրանիկ։ Նույնիսկ դա չստացանք։ Թանկագին ու թանկագիններիս դրել գիշեր ցերեկ աշխատցրել եմ ձեր համար։ Եւ Լոս Անջելես, եւ Երևանում, արա։ Բաբաջանյան, Շիրինյան, Խզմալյան, ով կաք չկաք։ Քո վարչապետիդ կնգա էլ թիկունք ու հետույքը մենակս եմ պահել։ Քո սփյուռքի հանձնակատարին դիմավորողները կոմենդոսական, հետևից մերդ էլ հերդ էլ սաղ դրել լվացել են։ Քո Բարբուտյանի ընկերները, վարչապետ։ Բայց դու այնքան անհասկացող ու կարճատես դուրս եկար, որ Քոչարյանը շնչում ա մինչև հիմա։ Թող նստի տեղը։ Մեր Եվրոպայի գործընկերները զարմանում են, ասում են. «Անդրանիկ, մի մեջ բերում անեմ, էլի, ձերոնք, ձերոնք», իրանք հայ են, ասում են ձերոնք, որտեվ իրանք Եվրոպայում, ասենք, Վրաստան, Մոլդովա, Հա, կռվի մեջ ենք, Կրեմլու դեմ պայքարը, սիրելիս, այդ տեսակ չի լինում, ավելի թիմային ու մի քիչ ավելի ուսյալ խավ կա, էլի, Եվրոպայում, Մթելդայիս նման, որ կերազեիր իմ աղջիկներից ունենայիր քո շարքերում։ Քո ԱՑ-ի պագոնները դնեին վրները։ Դու երազախաբ կապրես, չես ունենա այդ աղջիկներին, որովհետև պետական չեն հագնեն քո շապիկ, դառնան քո կապիկ, ազգային են, արա։ Ասալան մտնում է պետություն, Ասալայի ավակներ, հենա իմեյլս։ ԻՊՀ-ն հայտարարությամբ է հանդես գալիս. մի հատ էլ տենամ ձեր չնդրլո, չմո, աշուղ լակոտներիդ Ասալայի մայկա եք հագցրել ու այդ դրոշը վեկալ է Երևան մանեք եկե, նրա ինչ գաղափարախոսության սրբություններ ա ներկայացնում Անդրանիկ Զորավարյան։ Գալու եմ հորդ հարսանիքը հիշես, ասես վայ մամա ջան, սենց բաներ կա, կա տղա ջան։ Դիտեղ է այդ դրոշը, էդի քոնը չի։ Երլի։ Արա հզոր անուն ա, բայց դրոշակը սև է։ Այդպես մի ոգևորվի, տղա ջան։ Գնա նուպագածի նկարի մի հատ վրեն դի թափ տուր այդ դրոշակը։ Բաբուշկա հագնող հորդ հետ, կաշառակեր դատախոս ու դասախոս հորդ հետ։ Էս ով եք դուք ազգային գաղափարախոսությունը, պետությունը եթե ունենա ու պիտի ունենա, Կարեն Դեմիրճյան, սպանիկ մեր լիդերին, արա։ Արա, գյուղատնտեսության ջերմոց կլնի, թե Բադրջան ջրել կլնի, թե Կամազի պամոշնիկ կեղնի, թե շին։ Մենք ամեն ինչ աշխատող ժողովուրդ ենք։ Մենք չենք ասում մեզ պագոն տվեք։ Բայց դուք մեր լիդերին եք սպանել, Կոմիտասի պանտեոն մարդ չկա։ Իրա կյանքին պատճառալը չաթլախի վրեն, հետո գիշեր ցերեկ կզում եք այդ կաշառակեր Վազգենի վրեն, արա, որ եկեղեցին ա պղծել, ասում եմ։ Մարդ եղի, հայ եղի։ Վայ։ Կարող է անհիմն մենք սենց անհեթեթ բաներ ասենք, այնքան փաստ ունենք, որ դատվելու է ետ մահու։ Այնտեղ Վանոյից կսպասվեր, որ լավ, սրանք լրիվ բոլոր կախականջ են, մի հատ հավքվեք հլը տղեկ։ Սրանք գողերի հետ էլ գործ ունեն, պիպո միպո ավտոմատներով գալի, սրբազան ու քահանաներ ու սրբազան հայր սրբերին են, արդեն եկեղեցին են քանդում, էս սեֆարդիմ ԿԳԲ-ն։ Հələ մի րոպե էլի։ Ինչքան ենք, մի 50 հոգի կանք, հա, էլի ա պետք, բայց սուսուփուս։ Ուր պետք է եթանք, ով ունի այդ թասիբը։ Գյումրի։ Մի 250 հոգով հավաքվեք, սատկացնեիք նրանց, որ չսպանեին այսքան մարդ։ Ոչ էնի բաշարեց, գողերին հավքել եմ։ Ձենը կդրես սուսուփուս, գլուխն ա թեքեն կողմ։ Որ Արամ Սարգսյանը ասել է հանկարծ ծպտուն չհանեք, որ Կարեն Դեմիրճյանին սպանել են, ընտրությունը ավարտվի նոր։ Կարեն Դեմիրճյանի հոկտեմբեր 27-ին Շիրմաքարին 15 հոգի մարդ կա, ընտանիք, մենք ԻՊՀ-ն հիշում ենք, գնում Վզգոյի վրեն գնա գալիս եմ։ Ծնունդի օրն ա, բա Զորավար Անդրանիկի ծնունդի օրը ինչի չհիշաք, որովհետև պիղծ եք դուք, որովհետև գիտեք դավաճան ա եղել ձեր պոռնիկ պապան մի երկուսիդ, այ բոլշևիկներ, որ դավաճանել եք Անդրանիկ Զորավար, էն ինչի վրա որ ինքը թքել ա, էդի հորդ մորդ երեսն ա եղել, չես կարա էդ ասնդե, սուրբ ա։ Դրա համար դու քո սրբերը պետք է ստեղծես, տղա երեխա բռնաբարող տեղացի անասուն։ Գնա կզի վրեն ու ծաղիկ դիր։ Հիսուս Քրիստոս Աստվածն է մեր, որ նստավ ընդ աջն մեր երկնավոր Հոր եւ գալիս է։ Հիմա քաղաքական, դիվանագիտական եւ սոցիոլոգիական դասընթաց եւ հոգեբանական approach եւ պրոպագանդիկ մոտեցումը, որ պրոպագանդայի կախարդություն անես, ազգի գլխին խաբես։ Եթե այսպես անես, կհամոզես, կմտնես, պատգամավոր կլես, կոխի ընդ որտեղ արևը չի փայլում, պագոնդ, պագոնդ, պաշտոնդ ու փողդ ու Maybach-դ։ Maybach էլ չես կարում ասես Maybach, անգրագետ տեղացի, բայց ոռի տակ ամենավերջի վիպուսկն ա։ Որտեղից էդ փողը։ 17% երեխեքիս ձեռու ոտը կարճ են ծնվում։ Որտեղից այդ փողը։ Հարոսին տալու փոխարեն ջեբները դրած փողը մինչև այսօր։ Ասում եմ, Քոչարյան Ռոբերտի կոշիկները կապող Սասի Արտակի փողը ինչ գործ ունի պետական հովանավորված բարեգործ հաշվի համարի մեջ։ Եթե տենց լինի, ես օտարազգ լիքը մարդ գիտեմ, կարան բերեն մի 8-10 միլիոն պարգսնեն ամիսը։ Չերեզ ադբիտ գրեք։ Կլինի տենց, հա բերեմ։ Ես էլ անցնեմ լվացկատուն։ Դուք այդ հաշիվն ու փողը պալետի վրեն տենաք, ծնկներդ կթուլանա։ Արա ախպեր կնգատ տարան կտաս ֆիկտիր հրակասի, ես ինչ փողա։ Դուք էդ եք։ Մարդը մշակել է ամերիկացիներ։ Մարդը մշակել է սրտի դիպչող տողեր ու լարեր։ Ուիդրո Վիլսոն։ Ամերիկացի երիտասարդը երեխեքի անունը հայկական ա դրել, Տեր ողորմյա ա երգում, բայց իրա կողքի ընկերը մարդկանց ասում ա կմտնեմ տունը, քամակը քանի տեղից կճղեմ, իրար հետ են նստած նույն սենյակում, FBI, շմե FBI, ամեն ինչից կուրսի են, հեսա իրանց դռները ծեծելու են բոլորի։ They come in to knock on your door, homeboy. Stop preaching. You cannot publicly call me what you call me. That's anti-Semitism. It's beyond that. That's being genocidal, crazy, I don't know, deranged. But then again, hatred was turned loose, right? Because we got this orange Cheeto talking about the world is mine and everything in it. Կինո եք սարքում։ Եղբայր, մուտքը դեպի Եվրոպա երբ անդրադարձ անեմ, պիտի խնդրեմ իմ եղբայրներին, քույրերին, որ հասկացող են, հասարակությունը պիտի պատրաստվի, բանակդ է ռեզերվային, դրա համար է գիշեր ցերեկ աշխատում, որ ախպեր թողեք աշխատեմ, ինչ ՆԱՏՕ, ինչ ԲԱԹՕ, ՆԱՏՕ-ն ինչքան ընկնում ա, Անկարան այդքան կզում ա, էսի գրի Եվրոպայի միացյալ բանակ ա գալիս։ Այդ ազգությունների հետ աշխատելու համար ստանդարտ կա եւ տերմինը պիտի իմանաս, պիտի իմանաս օրինակ սալուտը ինչ ա նշա, պիտի իմանաս այս բոլորը։ Քարե քար եմ խփում գլուխս։ Ժողովուրդ ջան, ամբողջ աշխարհը պատերազմելու ռազմականացման եւ ազգայնացման պրոցեսի մեջ է։ Հայաստանը զատնի ա դրել։ Ապազգայնացնել, վերացնել ռազմագիտությունը դպրոցներից, Վզգոյի դպրոցը ցույց տուր, հերիք ա, ռսի դրոշը կողքը։ Մի հատ սառը ջուր թափվավ վրես։ Քո Վազգեն Սարգսյանի համալսարանում մինչև այսօր հայկական դրոշի կողքը դրած ա ռսի դրոշը։ Ում ես լոլո անում։ Ինչ ես դրել այդ ճղած տռուսիկը այդտեղ ցարի։ Գործընկերներս Եվրոպայի ափերից ասում են՝ Անդրանիկ, ձերոնք, մի հոգի էլ Մոլդովայից կար, Կիևից կան, բան, ասում է, ձերոնք Վրաստանի հայ համայնքին, այդ մեծ հզորներին, էլ այդ շնորհքով տղեկ, ասում եմ, էլ Երևանի լավ տղեկ, նես չի որ Վրաստանի տղեկը անշնորհք են համեմատած ձեզ։ Եղավ, նրանց ներդրումը Սուրեն Պապիկյանի ունեցածից է շատ ա եղել բանակի մեջ։ Այդ ուազիկները, որ ճամփին կերել եք զենք զրա, զինամթերք ու եսի մնտե ամեն ինչ, Վրաստանի տղեկի տված։ Ասում ա, պետականության մակարդակով ոչ մի անդրադարձ չկա։ 6-ից 7 տարի չեն աշխատել։ Այ ախպեր ասի, դու Վրաստանի հայն ես ասում։ Արդեն 4.5 միլիոն հայություն կա։ LA County, Orange County-ներ։ Հələ սահմանները հել ես ավելի։ Թքե վրեն անտեսել են։ Անտարբերությունը մեզ ծնկի ա բերում։ 1.5 միլիոնանոց բանակ ունես Հայաստան։ Դուրսը այդ փշալարը լրիվ չկարողացա կտրեմ, բայց մենք միասին ենք կտրելու։ Եղավ, ատամներս դրա համար ա ջարդ ու խուրդ։ Չունեի ուրիշ միջոց, սկսեցի կրծել, որ պոկեմ այդ փշալարերը։ Եվրոպայի ինտեգրացման, Armenian integration into the Europe, to become a European Union member։ Դու հասարակություն ունես պատրաստելու, սիրելի հայրենակից, ուզում եմ ուշադիր լսեք, Տիկին Դալակյանին եւ Սարգսյան կար, տենում եմ էլի այն մեծ գլուխները, որ խոսում են, որ գլուխը մեծ, այսինքն մտային աշխարհի ինտելեկտը։ Խոսում ես, ախպեր։ Նոյան տապանից խնդրի շաբաթը մի ժամ հանրության կրթություն տուր։ Ինչի՞ չես անում։ Ախպեր, այդ մի ժամն էլ շաբաթը խանուն խայրենիքի։ Հեսա կասի, դու գիտես իմ հոպարը առաջի պատերազմին մասնակցել ա, կռվել ա, գնել Սարգսյանի հորողբոր տղեն էլ ոտից փամփուշտ ա կերել։ Գիտես դու փիսիկ քրիստիկ դոգեր ինչ էր անել հայրենիքի համար։ 44 օր ուր էիր։ Նույն զաբորի դեմն էի նստել, որ այն տղեկը, որ չէին թողում ներս գայիք։ Կապ չունի Լոսում, թե Ղարաբաղի սահմանի շլամբավուին, որ դոլար եք ուզե, որ ծեպրավիզ էլ բերեք տաք տղեքին։ Հրետանիս եք դատարկ է, սնարյադները դրած մարդ չկա։ Հադրութ, դու Աֆղանստան կդառնայիր դուշմանի գլխին։ Այնքան ակոմպետանտ դուս եկաք դուք։ Սյունիքի դրոշը չկարողացար պինդ բռնես, սյունեցու կողքը կանգնես Հադրութ։ Նույն սխալը թույլ չտաս, գալիս է ժամանակը, քայլ ա անելու էսի։ Թուրքը քայլ ա անելու, ներթափանցում, ուրիշ ուղղություն չունենք անելու։ Բայց яшքի դեմը տենաս այ շաշ։ Տա համար դպրոց կա, շկոլը նադը, Սաշա։ Մի կողմ ենք թողնում առայժմս Լոս Անջելեսի Բեյսնում Բակո Սահակյան, Ուիդրո Ուիլսոն, Ես Տեր ողորմյա եմ երգում եւ այլ Գարեգին Բեյ Պոզաբալյանի սպանության նման սպանություններ ծածկող թիմը, որ սպառնում է հայրենատ այդ թիմը, հայրենակիցներին, որ հայրենադարձ են դեպի Սուրբ Հայրենիք։ Հիմա Եվրոպայի ինտեգրման պրոցեսը, պարոնայք արտքաղաքական ուժեր, կանգ առեք։ Հասարակությանդ մեջ ստատիստիկա ունեմ կիսվելու։ 100%-ի 78% պլյուսը չի օգտագործում էլեկտրոնային հասցե հեռախոսի վրա, որովհետև 78%-ը չգիտի էդի ոնց է աշխատում, բայց գիտի, որ կա ինչ-որ էլ հասցե, բայց չգիտի օգտագործելու ձևը։ 29%-ն էլ 100-ից Երևանում չգիտի ընդհանրապես էլ հասցե ինչա։ Է դու էս տուպոյությունը տանում ես Եվրոպա ինչ անեն, ընկեր։ Հենա անօրինական են էդմ տատիկ պապիկի քամակը լվում, մի երկու կոպեկ փող աշխատում։ Եթե չի զարգանալու իմ հասարակությունը ու ազգը, ու ժողը, ուր է հանրային կրթությունը, Ավինյան։ Անդրեսյան։ Տիկին Անդրեսյան, կրթության, գիտության, սպորտի, մշակույթի, այս ամեն ինչի նախարար անգել։ Լավա չասեց Դովլաթյանների հիմնական նշանակված թամադայի քեֆերի, բան ասես նախարարություն։ Հա, Բադրջանի, Իգրայի, Սոխով, Մոխով, բացումադրած խորովածի նախարարություն։ Հիմա ռազմագիտությունը չի ես հանում դպրոցներից, վարչապետին ուղղել ես մեր դիմումն ու հարցը։ Դու ինձ պատասխանելը զերո է, տիկին նախարար։ Դու պիտի forward անեիր, վարչապետի մակարդակ գնար դա, որ այս ռազմագիտությունը չես նվազացրել դպրոցներում, աշտարակի ճամփին չես սարքելու։ Ոչ մեկը այդ դպրոցը աղջիկ երեխա չի ուղարկի։ Էսի գրի։ Կացարաններում եւ հանրակացարաններում 17-18 տարեկան լակոտին ոչ մի հայ չի թողնա բարակ բոյով սիրուն մազեր շահ տված, գա քո պլանքյաշների մեջ կռուգի աղջիկ դառնա։ Չկա տենց բան, թքեմ դիպլոմիդ վրան կասի վերանգի տունդ։ Ու ճիշտ կանի։ Թող նստի տեղը։ Չհասկացանք։ Հանուն մենակ կրթություն ունենալու։ Կարող ա մեկ-մեկ էլ տռուսիկով երեխեքին հանեք վազել տաք պարսիկ ու ինչքան նեղաշկ ռանգները տարբեր ազգություն կա ուրախացնեք սենց Երևանում։ Իմ երեխեքով։ Ուրիշ բան չունես, որ ուրախացնես այդ թուրիստի պարացնողներին։ Ամենահիմնական պապա Ռոզա խունդեն էլ լոսից ա գալի, աղջիկ փչացնելու։ Էս ա սրանց, էս ա սրանցը։ Է հասուն կնգանից վախը մեկ արա։ Թուրիստի դաշնակատեսակ։ Այն 40 պլյուս կնգանից վախում եք։ Որտեւ գիտեք, անկարող եք։ Չեք կարում։ Էդ իմ մեղքը չի, տղա ջան, պիտի մի հատ մամայիդ, պապայիդ հետ խոսես, որն էր խնդիրը։ Էն կոմպլեքսը, որ մորից տա գալի, տղա ջան, էդի հիվանդություն է։ Մենք մայրական dominant օջախ չունենք, մերը հայրական օջախ է, երբ տուն է, էսի գրի, տղա ջան, խաբել են քեզ։ Դևլաթյան։ Կյաժ Վարդանի տղեն տուրիստի։ Հələ մի հատ դիպլոմատիկ եւ դիվանագետիկ պրոպագանդիկներ։ Շարան-շարան ասում եմ, եկեք հանրային խոսենք, public debate and civil dialogue as to our integration into the European Union. We're in the preparatory phase and preparatory stages where our population is totally illiterate, doesn't know what Europe is. Ստորագրություն հավաքեցիք, արդ քաղաքական ուժեր, մի հատ ծանոթացրա հանրությանս, ինչ ա նշանակում Եվրոպա։ Եվրոպայում 100-ից 100-ն ա էլ հասցե հեռախոսի մեջ, օֆիսը գրպանը դրած ա։ Քո հայրենակիցը բանկում նստած երեկվա փսլնքոտ լակոտ ասում ա, տատիկիդ պտի բերես բանկ, որ ստորագրի անձամբ, որ իրա թոշակի ես, ասում ա, արա այ ախպեր, հո դու գիժ չես, այ խոխա։ Տատուն մինչև երրորդ, չորրորդ հարկից իջնեմ, ինֆարկտից կմեռնի, հիվանդը չկա տենց բան, ասում ա, գրզո, էս քո գիծն ա։ Երեխաները երեխաները չի։ Բա տարեցներս վեներով, հատուկ փոքր կոնդիցիաներով ավտոբուս կայլասկենել են, որ լիֆտով բարձրնում ա, ձրի անհատույց, կտանես բժիշկի, կբերես գրզո։ Ի դեպ, Հայաստանի Հանրապետության բոլոր բանկային համակարգերն են արդեն սկսում շարվել կուլակաթափի ցուցակի վրա։ Հարգելի Սուքիասյաններ, էս խնդիրներին լուծումը տատիկս նենես պիտ տար, թե Ավինյանը, Չապաևդ, գարաժները քանդեք, չես անում։ Մալաթիա եմ մտել, ծննդավայրս չեմ ճանաչում, բռնաբար է թողել եք, գարաժ ա քանդում։ Հələ մի հատ կանգ առ, եղբայր, դու Եվրոպա ես գնում։ Հասարակությունդ մեկ կետ եմ, օրինակ, մատս վրեն դրել ու էդի եմ պահում։ Դեռ նրա հետև շատ բաներ կա, ես շատ մեջբերումներ կարամ անեմ։ Նիստուկաց, հագնելաոճ, ճաշակ, բրենդից հասկա, այս բոլորը հանրային ձրի կրթություն պիտի լիներ։ Այ կախաղանչներ։ Հետամնաց է հասարակությունս։ Սննդի պակաս ունենալու պատճառով 17% երեխեքից նորմալ չի ծնվում, ասում։ Դու կանգնե Ղարաբաղ ես երգում։ Երկու սերունդ թաղելուց հետո, լիդերիս սպանելուց հետո Ղարաբաղ ես երգում։ Ես Նախիջևանն եմ ուզում, ընկեր։ Դուք ազգովի գնացեք Ղարաբաղ փրկեք։ Հասարակությանը նախապատրաստման փուլ մտցնելու եւ այդ ուղղությունը տալու համար, տնական հայերենով եմ ասում, պիտի հանրային կրթություններ տեղի ունենա, սկսած այսօրվանից։ Օրինակ, սոցիոլոգները եւ այլ, հա, կարաս դու ճշտես, էդ ինչից ա որ քո հասարակությունդ 78%-ը էլ հասե вообще չունի։ Եղբայր, մի քանի հատվածներում էս ստատիստիկան դու պետք է անեիր, դու ես սոցիոլոգ։ Ես ինչի պետք է ժողովրդագրական տվյալներ եւ ստատիստիկա դնեմ քո առջեւ, որտեւ կուրսի չես։ Այն փոփոխությունները, որ բևեռների մեջ եղել է ազգությունների, հա, դու կուրսի չէ։ Կոմիտասը ռսի բանակից փախածներն են տիրե։ Ինչի՞։ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան հողը շատ մեծ է, եղբայր, այդ տարածքը։ Հայրենադարձության repatriatization, we are in the process of repatriatizing our compatriots to the homeland, those who want to. Post-genocidal preservation of identity, national identity. They need to go and live in Armenia. But you're taking too much land, all of you. Amulsar needs to stop. Դուք ոչ մեկը այդ գծով չեք աշխատում, միայն վերլուծություններ եք անում։ Կուլակաթափ, սիրելիս։ 43,000 ԱՄՆ դոլար ամեն մի հայրենակցիս Հայաստան։ Սիրելի հայրենակից, զգուշացնում եմ հարավային Կալիֆոռնիա, Ամերիկայի արևմտյան կողմը Կալիֆոռնիայի ունի Բակո Սահակյանա տարբեր ելույթներ ունենալա, ես իմ ինչա կազմակերպություն։ Հովնան Տերտերյանը շատ լավ գիտի Լոս Անջելեսում, Գարեգին Բեն քաջ տեղյակ է, Գարեգին Բեի հյուրն էր այդ պեպենոտ լակոտը։ Այդ պեպենոտ լակոտը կարևոր չի։ That's not the important part. He's a nice kid. He's a very nice guy. Who's behind him is a problem. And there's a lot of money laundering behind that preacher boy and his friends and all of that threatening me and threatening a bunch of Armenian Americans that want to repatronize to the homeland that are against Garegin Bey's killings and crimes and the crimes of March 1st, 2008. Էսի գրի, գնա պատմի։ Թող նստի տեղ։ Սիրելի հայրենակից, հայրենակիցներս, գործընկերները հարցնում են, ինչու է որ պետականության մակարդակ աստիճանի վրա ընդհանրապես անդրադարձ չի եղել 7 տարի Վրաստանի հայ համայնքի հետ աշխատելու։ Ստլիկ, փտլիկ, սուտլիկ, փչիկ, փուչիկներ չհանեք։ Գիտեք ով չի թողել։ Գարեգին Բեյի նշանակած Կիրիլի ԿԳԲ-ի պատպալկովնիկը, որ Վրաստանի թեմի առաջնորդն է, Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու։ Ջավախք, ստե ասելիք ունես Գարոյի քիթ ու բերանին, եթե Նժդեն կարա արթնանա քո մեջ, նրա թողած տողերը։ Ջավախք։ Ախր քյալակ, սրանց քիթ ու բերանին ասելիք ունեք։ Վրաց հայկական ուկրանական գվարդիա է կայանում։ Սա թող աշխարհը իմանա։ Слава Украина, baby։ Այդ մարդիկ ֆրոնտն են կռվում մեր ազատության եւ ինքնիշխանության։ Աստված օրհնի ազգս, հայոց պետականությունս։ Սիրելի հայրենակիցներ, համեմունքված որևէ տարրեր եւ տարրերի մեջբերումներին մի նայեք, ուղղակի իմացեք, որ կա մի խունդա փոքրիկ, որը շատ մեծ ագենտուրա եւ գործակալության հենց կարող եմ ասել լրտեսություն է իրականացնում Հայաստանի Հանրապետությունում։ Ճշտված են, հիմնավորված է մեր ալիգացիաները եւ ներկայացրած մեղադրանք ու առաջարկներ։ Սահմանը փակ է իրանց։ Հարգելի պետություն, մի թող մտնեն Հայաստան։ Ոստիկանից վրա քար շպրտողների հետ էլ են ընկերներ։ Արժեք չունի այդ արունը, որ տղու գլխից գնում է։ Մարդու ակադեմիան ավարտե ոստիկանը, ով ես դու իմ երկրում քար շպրտես վրեն։ Դե մի մտահոգվեք, քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ, գնացեք հեծանիվ քշեք։ Մենք այս գործը իր ավարտին կբերենք։ Մենք կդատենք եւ Քոչարյանին կախաղան կբարձրացնենք։ Դու մի անհանգստացի, պարոն վարչապետ։ Դու հանգիստ հեծանիվ քշի։ Քշի։ 26 թվին туда, нет, туда обратно։ Քշի։ Աստված օրհնի ազգս, հայոց պետականությունս, գալիք ընտրություններին բոյկոտում ենք բոլորին։ Մի ընտրեք մեզ, ընտրեք ձեզ, ժողովուրդ։ Կուլակաթափ ազգ ու ժողովուրդն ու ազգային արժեքների եւ ազգային գաղափարախոսություն ունեցող պետություն ենք մտնում։ Այսօր ոչ մի արդ քաղաքական ուժ չի ասում. «Գարեգին բե, մի հատ պատասխան տուր»։ Չեն կարա։ Նախնապես համաձայնություններ են բոլորը։ Ժիրո Սեֆիլյանը գնաց կայնավ, դոկ, պիսիկ, կոկորտիլոս, Բագրատ, Մագրատն է, լրիվ լվացկատուն իրա բանկոմատ դոկտոր բժիշկների հետ։ Դու հելար, դու էլ ընկեր։ Դու էլ պապյան ԿԳԲ-ների հետ հելար մեր կյանքից, ընկեր։ Չվերաբերում ա նախագահին, մեջբերում պիտի անեմ, Խաչատուրյան կարծեմ։ Պարոն նախագահ, վերահիշենք մեր ավագների արժեքները։ Մի հատ պաուզա տամ։ Պարոն նախագահ, դուք ճամփորդել եք քաղաքական հողի վրա հետևյալ քարտեզով։ Իմ արբանյակ ու Բայրակտարի լակատրները ճիշտ ա բռնում ամեն ինչ։ Ուրեմն եղել եք Հայ ազգային կոնգրեսի Լևոն Տեր-Պետրոսյանի առաջնորդած կուսակցությունից։ Հետո վերադարձել, ասել ես չէ, էստեղ չի, էնտեղ, հետո գործարանի մենեջեր, հետո դեմերջանական, հետո նախագահական, հետո նիկոլական, հետո նախագահ։ Մենք այդ ականը, հարգելի նախագահ, ուզում ենք խոսել իմանաք։ Խոսա, ախպեր, նախագահ ես։ Այդ ականը վերացնելու մեջ դուք պիտի աշխատեք մեզ հետ, որովհետև երկիրս դառնում է նախագահական երկիր։ Ազգս ունի ազգային գաղափարախոսությունը ունեցող յոթը պորտից եկող լիդերների առաջնորդներ, եւ մենք այդ ճանապարհը մաքրող, հարթողն ենք կանաչ ճանապարհը դեպի նախագահի գահը։ Բայց ինչու է նախագահ։ Ազգային կողմը պիտի մտնի պետություն, հարգելի գալիք նախագահ, դու գիտես ով ես։ Դու պիտի հիշես, եթե չհիշես ու մոռանաս, ասես ես եմ հայոց աշխարհի թագավորը, այդ ես եմ բառի համար կընկնես։ Քո աթոռից կհանենք քեզ, որովհետև դու նախագահ ես, իսկ գահը հայոց Գրիգոր Լուսավորչի գահն ա, դու երկրորդն ես, չմոռանաս Աստվածօրհնի իմ Էջմիածինը եւ իմ Էջմիածնի զորքը, ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը, պատկանելով Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսին, ամեն։ Տղաներ բանակային գծում եւ հայկական բանակ, ցավը տանեմ, հանգիստ տեղի խնդիր չունես, սաղին հավաքել եմ թոռը, թելը քաշեմ, խռռալ են, սազանի նման լցվել են մեջը, բայց կամաց եմ քաշում, որ են լոկոները չփախնեն։ Լսում ես, Քոչարյան, Դալակյանի խոսքը անընդունելի եմ համարում, տիկին Դալակյան, մեկ էլ չկրկնես, գնա քո համար Ամերիկա ապրի։ Ոչ, դատվելու է այդ շոպլիկը ու բարձրանա կախաղան։ 112-րդ կոնգրեսի ակտը նայի։ Մենք նույնն ենք պահանջում հարգելի պատվարժան Madam Pelosi-ից ու կանենք։ Դե քեզ բարի գիշեր ու խաղաղ գիշեր։ Հիշի մի բան ընտրություններին, բոյկոտում ես ամեն ինչ։ Կուլակաթափ, հորա մերը մերնա, ձերը չի։ 43,000 դոլարը սուր ա։ Մասնակից լռությամբ, համաձայնությամբ ստեղ Ամերիկան էլ ա մեղավոր։ Բոլորը պիտի դնեն, որ այդ փոխհատուցումը տան ու կտան։ Աստված օրհնի բոլորիդ։